Երեկվանից սկսել են նկատվել գնաճ տարբեր խանութներում, մասնավորապես սպիրտի, ինչպես նաև այլ մթերքների առաջնային սպառման։ Ես ինձ հետաքրքրում է հետևյալ հարցը, արդյոք որևէ կերպ պետությունը վերահսկում է կամ պատրաստվում է միջամտել վարվող գնային քաղաքականությանը տնտեսվարողների կողմից, ձեր առաջին հարցը, և երկրորդ հարցը վերաբերում է վերջին շրջանում քաղաքական ասպարեզի թիվ 1 օրակարգային հարցին, սամանդրական հանրաքվեին։ Շատերին քաղաքացիներին հետաքրքրում է այն հարցը, թե ստեղծված իրավիճակում, մասնավորապես հիմա, երբ արտակարգ դրության ենք անցնում, մենք ինչ է տեղի ունենալու հանրաքվեի հետ, արդյոք հանրաքվեն կասեցվելու է կամ գործընթացը դադարեցվելու է, թե ինչ է տեղի ունենալու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նախ շնորհակալության խոսքերը ես ուզում եմ վերահասցեագրել կորոնավիրուսի կանխարգելման հարցերով զբաղվող աշխատանքային խմբին, Տիգրան Ավինյանի գլխավորությամբ, առողջապահության նախարարությանը և նախարար Արսեն Թորոսյանին և իհարկե մեր բոլոր բուժաշխատողներին, նաև ուզում եմ ընդգծել ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության արտակարգ իրավիճակների նախարարության աշխատողներին, որովհետև այս շրջանակն է կրել հիմնական բեռը, և իսկապես նրանք արժանի են շնորհակալության, որովհետև պետք է խոստովանեմ, որ իմ գնահատականն այն է, որ լավ են աշխատել և իրոք շատ էֆեկտիվ են աշխատել։ Ես հույս ունեմ իհարկե, որ սրա հետ կապված կասկածներ բերող հարցերը նույնպես կհնչեն, որպեսզի մասնավորապես հնարավորություն ունենամ հիմնավորել, թե ինչու եմ այդպես մտածում։ Ինչ վերաբերվում է հանրաքվեին, Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն արտակարգ դրության պայմաններում հանրաքվե տեղի ունենալ չի կարող, և հանրաքվեն տեղի կունենա արտակարգ դրության ավարտից հետո ոչ շուտ քան 50 և ոչ ուշ քան 60 օր հետո, այսինքն ըստ 65 օր հետո, և ըստ էության հանրաքվե պրոցեսը կսկսվի այն կետից, որտեղ որ ավարտվել էր, ավելի մանրամասն կարգավորումներին ես այս պահին կարծում եմ պետք չէ անդրադառնալ։ Ինչ վերաբերում է գնաճին, իհարկե տնտեսական մրցակցության դեմ պայքարի, չէ, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը պայքարում այդ երևույթի դեմ, բայց ես ձեզ մի բան ասեմ, իմ կարծիքով դրա դեմ գնաճի դեմ ամենաարդյունավետ պայքարը կարող ենք մենք ինքներս սպառողներս սպառել, երբ որ մենք ի վերջո պայմանավորվենք, որ այսպես խուճապային գնումներ չենք իրականացնում։ Այն հիշում եք, չէ՞, խորհրդային միության ժամանակներում մեր տատիկները միայն գյուն ունեին, որտեղ տենց օճառ, լուցկի, ձետ, տենց ահագին, պետք չի հիմա այդպիսի գնումներ անել, որև է ես իսկապես հարցրել եմ կոնֆիդենցիալ, պահանջել եմ, որ ճշմարտությունը ասվի, ոչ մի բան չթաքցվի, ասում է, որ որև է պրոբլեմ չկա, բայց մյուս կողմից նաև մարտի 8-ից այս կողմ 3 օրինակ, կիրակի օրը մեր առևտրային ցանցերում 20%-ով առևտուրը աճել էր մարտի 8-ի համեմատ, եթե հաշվի առնենք, որ մարտի 8-ն է մի հատ տոնական օր է, և այնտեղ այսպես թե այնպես ծավալը տոնի կապակցությամբ մեծացել էր, հիմա 3 շաբաթ կիրակի մի հատ էլ դրան պլյուս 20% էր մեծացել, բայց այնուամենայնիվ դուք այսօր խանութներում կտեսնեք, որ ցուցափեղկերում դատարկություն չկա։